Ավրան մարի։ Բարևանիկ։ Չորտեղ ես գնում։ Հա, քաղաք եմ գնում։ Արսենի հետ պիտի խոսեմ։ Պապա, ուզում եմ գնամ գյուղ։ Ուզում եմ Մարիին տեսնեմ, ուզում եմ իր կողքը լինեմ։ Ես գիտեմ, պապետ ինչ բան է հասկանում, երբ որ դու հոգիդ ցավմա, բայց կողքդ ոչ մեկ չկա։ Կարող ենք խոսել։ Ես ուզում եմ Մարիի մոտ գնայի։ Հա, էլի կգնաս, բայց մի հատ խոսենք նոր, հա։ Չես գրկում ինձ։ Չի ստացվում։ Ամեն տարի գարնանը, երկուշաբթի օրը, Armenia TV-ի եթերում։